Իսպանիայում ստեղծված է լարված իրավիճակ։ Հյուսիսային Աֆրիկայում գտնվող իսպանական Սեուտա քաղաքում արձանագրվել է միգրացիոն աննախադեպ ճգնաժամ։ Մարոկոյի կողմից հազարավոր մարդիկ փորձել են անցնել սահմանը, առաջացնելով մեծ հումանիտար և անվտանգության խնդիրներ։ Իսպանական իշխանությունների տվյալներով, վերջին զարգացումների ընթացքում մոտ 49 հազար մարդ է անցել Սեուտա ծովային և ցամաքային ճանապարհով։ Իրավիճակի պատճառով Իսպանիան ուժեղացրել է սահմանային վերահսկողությունը և լրացուցիչ ուժեր է ուղարկել տարածք։ Բայց ինչու հենց Սեուտա, ինչ է այս տարածքը և ինչու է այն տարիներ շարունակ դարձել Եվրոպա հասնելու ճանապարհ փնտրող մարդկանց հիմնական ուղղություններից մեկը։ Սեուտան փոքր տարածք է Հյուսիսային Աֆրիկայի ափին, որը պատկանում է Իսպանիային և համարվում է Եվրամիության արտաքին սահմաններից մեկը։ Այդ պատճառով այն շատերի համար ընկալվում է որպես Եվրոպա մտնելու հնարավոր դարպաս։ Վերջին իրադարձությունների ընթացքում սահմանային հատվածներում կուտակվել են մեծ թվով մարդիկ։ Տարբեր աղբյուրներ հայտնում են, որ անցումների ժամանակ եղել են նաև զոհեր։ Ըստ հաղորդումների, որոշ մարդիկ մահացել են վտանգավոր անցումների հետևանքով։ Իսպանիայի իշխանությունները հայտարարել են, որ իրավիճակը վերահսկելու համար համագործակցում են Մարոկոյի հետ։ Սահմանային անվտանգության հարցը դարձել է երկու երկրների միջև գլխավոր քննարկման թեմաներից մեկը։ Միևնույն ժամանակ, այս ճգնաժամը կրկին բացել է Եվրոպայում տարիներ շարունակ քննարկվող հարցը՝ ինչպես կառավարել միգրացիոն հոսքը։ Մի կողմից հազարավոր մարդիկ փորձում են հասնել Եվրոպա, փնտրելով ավելի անվտանգ և կայուն կյանք, մյուս կողմից եվրոպական երկրները բախվում են սահմանների վերահսկման, բնակեցման և անվտանգության խնդիրների հետ։ Սեուտայի դեպքերը նաև քաղաքական արձագանք են առաջացրել։ Որոշ եվրոպական ուժեր պահանջում են ավելի խիստ սահմանային վերահսկողություն, իսկ մյուսները շեշտում են հումանիտար մոտեցման անհրաժեշտությունը։ Այս պահին իրավիճակը շարունակում է զարգանալ։ Իսպանական և Մարոկոյի իշխանությունները փորձում են կարգավորել սահմանային ճգնաժամը, սակայն հարցը շարունակում է մնալ միջազգային ուշադրության կենտրոնում։ Այս դեպքը ևս մեկ անգամ ցույց է տալիս, թե որքան բարդ և զգայուն խնդիր է միգրացիան, միաժամանակ կապված մարդկանց ճակատագրերի, երկրների անվտանգության և միջազգային հարաբերությունների հետ։ Եթե ցանկանում եք ստանալ աշխարհի կարևոր իրադարձությունների մասին նոր տեսանյութեր, բաժանորդագրվեք մեր ալիքին։